Բարձր սարգելի հեռուստատեսի տողներ, Ֆորտնալոր մարզային հեռուստաընկերության ուղիղ եթերում ենք, մոլորակլերատվականի հավելվածի շրջանակներում այսօր խոսելու ենք սովորենք միասին ծրագրի մասին, սա մի ծրագիր է, որն իրականացվում է Օրան բարեգործական հասարակական կազմակերպության կողմից, ԱՄՆ դեսպանատան ֆինանսավորմամբ։ Նպատակն է խթանել դրական վերաբերմունքը հաշմանդամություն ունեցող երեխաների և նրանց ընտանիքների նկատմամբ, շեշտադրելով երեխաների կրթության իրավունքը և կարևորելով ներառական կրթության գործընթացը։ Ծրագիրն այժմ ավարտվում է, այն երրորդ փուլում է, և հենց այս ծրագրի մասին խոսելու ընթացքում դուք կարող եք զանգահարել և ուղղել ձեր հարցերը 0322 466 06 հեռախոսահամարին։ Ես ներկայացնեմ նաև մեր հյուրերին՝ Մարիամ Մանուչարյան, Օրան բարեգործական հասարակական կազմակերպության Վանաձորի մասնաճյուղի տնօրեն, Նարեկ Սարգսյան, Լոռու մարզպետարանի աշխատակազմի ղեկավար, Աննա Աբազյան, Լեռնաբադ համայնքի դպրոցի տնօրեն, Արմեն Մարաբյան, Վանաձորի 18-րդ դպրոցի տնօրեն, Անի Գաբրիելյան, ծրագրի փորձագետ։ Բարև ձեզ։ Ծրագիրը իրականացվեց ամռան ընթացքում և հատկապես դրա համար ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր բոլոր գործընկերներին, մարզպետարանի թիմ և կրթության բաժնի աշխատակիցներին, պարոն Սարգսյանը այստեղ է և իրեն աջակցության համար, և այն համայնքներին և դպրոցի տնօրեններին, որոնք ամռան ընթացքում, երբ դասերը դադարեցված էին, կարողացան հավաքել թե երեխաներին, թե ծնողներին և ուսուցիչներին, և կարողացանք այս ծրագիրը միասին իրականացնել։ Ուրեմն ինտերակտիվ ֆորում թատրոնը բոլոր գյուղերում մեկ անգամ մեր երեխաները եղան և ներկայացրեցին, դա նորեկը բեմադրությունն էր, որը մի քանի անգամ արդեն ներկայացումը ներկայացվել է տարբեր տեղերում, տարբեր ծրագրերի շրջանակներում, ինքը բավականին հաջողված է այն առումով, որ ոչ միայն իրազեկում է, այլ նաև երեխաները իրենք այդ առաջին դեսպաններն են, որոնք որ բարի վերաբերմունք են սերմանում մյուսների հանդեպ։ Այս ներկայացումով հենց իրենք այդ գյուղերում շրջեցին, ֆորումի ընթացքում ներկայացումը ընդհատվում էր, և Անին Գաբրելյան, որը մեր ծրագրի փորձագետն էր, տարբեր հարցեր էր տալիս և քննարկումներ էին ընդանում։ Երկրորդ փուլը, երբ արդեն ներկայացումը արդեն բոլոր գյուղական համայնքներում արդեն բեմադրվել էր, դա ուսուցիչների համար դասընթացի վարումն էր և նրանց հետ քննարկում կազմակերպումը։ Այդ նպատակով ուրեմն տպվել է վարվեցողություն և էթիկա այս փոքրիկ ուղեցույցը, էլի ԱՄՆ դեսպանատան դրամաշնորհային ծրագրի շրջանակներում, որը բաժանվել է հասանելի է ամբողջ մարզում, թե այն համայնքներում, որտեղ իրականացվել է։ Այս պահին մենք սա անում ենք այնտեղ, որտեղ որ իրականացրել ենք ծրագիրը, անհրաժեշտության դեպքում գուցե մենք փորձենք բազմացնել և հասանելի դարձնել բոլորին, ում որ դա դրա անհրաժեշտությունը կլինի։ Ես իհարկե և երրորդ փուլի ընթացքում վերոնշյալ համայնքների ուսուցիչների և ծնողների հետ համատեղ քննարկում է եղել, երկխոսություն է եղել և խնդիրների բացահայտում։ Ծրագրի իրականացման ընթացքում իհարկե տարբեր համայնքներում տարբեր խնդիրների ենք հանդիպել, և այս եթերի նպատակը հենց այդ խնդիրների մասին խոսելն է, և ոլորտի ներկայացուցիչների մասնագետներին դրա համար է, որ հրավիրել ենք, որ կարողանանք այդ խնդիրները բարձրաձայնել։ Շատ լավ, շնորհակալություն, ձեզ դեր հարցեր կուղենք, ես եվս մեկ անգամ մեր հեռուստատիտողներին հիշեցնեմ, որ 0322 466 06 հեռախոսահամարը գործում է ձեզ համար, ես հավոզված եմ, որ մարզում կան երեխաներ, հա, ովքեր ունեն հաշմանդամություն և փաստորեն ներառական կրթություն չեն ստանում որպես այդպիսին, կարծես թե գնահատման այդ խնդիրները և այլն և այլն, որոնց մասին դեռ խոսենք, և հարգելի հեռուստատիտողներ, այս տաղավարում այն մարդիկ են, ովքեր իսկապես կարող են ձեզ հուզող բոլոր հարցերին լիարժեք պատասխանել, այնպես որ 0322 466 06։ Պարոն Սարգսյան, հարցը սուղում եմ ձեզ, Լոռու մարզպետարանը ինչպես է արձագանքում այն ծրագրերին, որոնք պետական ծրագրերին որոշակի օրեն նպաստ են բերում, և խոսելով այս ծրագրի հաջողությունների մասին ինչ կարող եք ասել։ Շնորհակալություն հրավերի համար, ծրագիրը շատ կարևոր ծրագիր է, և ընդհանրապես ներառական կրթության ոլորտը այսօր ինքը դեռևս գտնում է կայացման փուլում, և այո, պետական կառույցները ունեն մեր հասարակական գործընկերների օգնության կարիքը այստեղ, և փառք ասով, որ մեր մարզում այդ համագործակցությունը գտնվում է բավականին բարձր մակարդակի վրա, և մեր մարզային բարձրիկ մարզերից է, որտեղ մեր միջազգային և տեղական գործընկերները բավականին լայնածավալ ծրագրեր են իրականացնում։ Ինչ վերաբերում է ծրագրի մասին, ես կարող եմ միայն մի բաղադրիչի մասին խոսել, տեսեք, եթե մենք
Ենթադրենք Բանաձոր քաղաքում ունենք ծառայություններ, որոնք կարողանում են խնդիրներով երեխաներին որոշակի ծառայություններ մատուցել, ապա նույնը չի ասի գյուղական համայնքների մասին։ Եվ ծրագիրը ինքը իրենից ամենակարևոր բաղադրիչը դա հենց այն է, որ ծրագիրը իրականացվել է գյուղական համայնքներում, համայնքներ, որտեղ բացառապես որևէ իրազեկում այս առումով չի եղել։ Եվ իր բոլոր բաղադրիչներով ծրագիրը ես համոզված ու վստահ եմ, որ կարողացել է բավականին մեծ դեր խաղալ, հատկապես այն պարագայում, երբ որ մեր մարզը արդեն 2017 թվականի սեպտեմբերից անցել է համընդհանուր ներառական կրթության, այսինքն արդեն մեր բոլոր դպրոցներում իրականացում է ներառական կրթություն։ Ծրագրի մասով ես համենայն դեպս այսքանը կասեմ, հիմա երբ որ փորձագետը կներկայացնի ծրագրի արդյունքում վերհանված խնդիրները, մենք երևի թե համադրելով ավելի մանրամասնորեն կխոսենք այդ մասին։ Շատ լավ, եւ ասում ենք, որ բոլոր դպրոցներում իրականացվում է այդ ներառական կրթությունը, իհարկե շատ հեշտ է ասելը, բայց համոզված եմ, որ տեղերում կան առկա խնդիրներ, որոնք են դրանք, արդյոք իրականացվել է որոշակի վերլուծություն։ Վերլուծությունները իհարկե մարզպետարանում կատարվել են առաջին իսկ օրվանից, երբ որ 2009 թվականին մեր մարզը արդեն սկսեց որոշ դպրոցներում համապատասխան սահմանված կարգով ներառական կրթություն իրականացնել, ինչպես նաև գիտեք, որ մենք մարզում ունեինք երկու հատուկ դպրոցներ՝ Սպիտակում և Վանաձորում, և հենց այն ժամանակվանից մենք անընդհատ մոնիտորինգ ենք արել, և համընդհանուր ներառական կրթության, երբ որ մեր մարզը անցավ, դա անցել է հենց այդ մոնիտորինգի արդյունքների շնորհիվ։ Այսինքն ամեն դեպքում մարզը որոշակի պատրաստ է եղել անցնելու ներառական կրթության։ Իսկ ինչ վերաբերվում է խնդիրներին, խնդիրներ կան և լինելու են դեռևս, մասնավորապես մեր խնդիրներ ունենք մասնագետների առումով, դեռևս մեր դպրոցները բավարար մասնագետներ չունեն, մասնավորապես հատուկ մանկավարժների մասին է խոսքը, մեր ծնողավարման հմտությունների խիստ պակաս ունենք մենք, այսինքն ծնողը դեռևս չի կարողանում ճիշտ հասկանալ ներառական կրթության կարևորությունը և ինչու է իր երեխան ընդգրկված հենց ներառական ծրագրում, իսկ եթե այդ առումով աշխատում է միայն դպրոցը, ապա գործը բնականաբար կիսատ է մնում։ Այստեղ ևս մենք խնդիր ունենք, նաև հաշմանդամություն ունեցող անձանցառումի դպրոցների ուրեմն հարմարավետության հետ, այսինքն միայն թե քարտակ կառուցելով մենք չենք կարողանում երեխաների մուտքը ամբողջությամբ պահպանել դպրոցում, որտեղ մեր շենքերը հիմնականում հին տիպիկ կառույցներ են, և այսօր այնտեղ այդ փոփոխությունները անելը բավականին բարդ է, այսինքն կան բավականին խնդիրներ կան, ուղղակի ես պետք է ասեմ հետևյալը, որ մենք տեղում դոփելով չենք կարող իհարկե անընդհատ խոսել խնդիրների մասին եւ առանց չգնալ, եւ մեր վերլուծությունները ցույց տվեցին, որ այո, մենք համընդհանուր ներառական կրթության անցնելով եւ ընթացքում բոլոր խնդիրները վերհանելով պատրաստ ենք այդ ուղղությամբ առաջ շարժվելու։ Շատ լավ, շնորհակալություն, եւ Տիգին Մարապյան, գյուղական համայնքի դպրոցը ներկայացնում, ԱԲՀ ներողություն, գյուղական համայնքի դպրոցը ներկայացնում, եւ փաստորեն այս ծրագրի շահառու դպրոցներից մեկն է, ինչ հաջողություններ արձանագրեցիք, ինչ խնդիրներ վերհանեցիք, ինչ խնդիրներ լուծեցիք։ Նախ նշեմ, որ կրթության նախարարության եւ պետական հոգացությունը այս երեխաների կազմում շատ ողջունելի էր, եւ մենք էլ իհարկե մեծ ոգևորությամբ ընդունեցինք, բայց աշխատանքը ոգևորությամբ ընդունելը եւ հայտնվել այդ աշխատանքի մեջ բոլորովին տարբեր բաներ էին։ Մենք բոլորս դասընթացների ժամանակ մեծ հաճույքով մասնակցում ենք քննարկումներին, բայց երբ որ արդեն առօրյայում շփվում ես այդ երեխաների հետ, խնդիրները արդեն ավելի ակնհայտ են դառնում։ Դժվարություններ ինչ-որ կան, ինչպես նշեց պարոն Սարգսյանը, դեռևս ծրագիր ընթացքի մեջ է, և մենք փորձում ենք հնարավորինս հաղթահարել խոչընդոտները։ Գյուղական համայնքը այստեղ, չգիտեմ, պարոն Սարգսյան իր խոսքում նշեց, որ հատկապես գյուղական համայնքներում, որովհետև դեռևս պատկերացում չունեն ներառական կրթության մասին, բայց գուցե այդ պատկերացումը լիարժեք չունենալով, այնուամենայնիվ ինձ թվում է գյուղական համայնքում ավելի հեշտ է աշխատել այդ երեխաների հետ, որովհետև համայնքը իրենից փոքրիկ ընտանիք է ներկայացնում, և քանի որ դու այդ բնակչին լիարժեք ճանաչում ես, իր ընտանիքը, իր հոգսերը, ինչի կարիք ունի այդ երեխան, և այլն, խնդիրը փոքրինչ
մեղմանում է եւ ներառական կրթության ենթակա մեր երեխաների շարքերում ունենք տնային ուսուցման ենթակա երեխաներ, որոնց հետ աշխատելը մի փոքր այս պահին ավելի բարդ է։ Մյուս երեխաների հետ ծնողները ամեն օր պարտաճանաչ հաճախում են դպրոց, անընդհատ հանդիպում են ինձ հետ, իրենց ուսուցիչների հետ եւ փորձում ենք միասին հաղթահարել խնդիրները։ Պարոն Սարգսյան իր խոսքում նշեց, որ ծնողների հետ աշխատանք պիտի տարվի, իսկապես ես համամիտ եմ, որովհետև վերջերս մեր դպրոցում ատարի միջոցառում էր, այսպես շատ գեղեցիկ դասան ձևավորված եւ այլն, եւ երբ որ դասալեսման մատյանում ներկա բացական գրանցում էի, ուսուցիչը նշեց, որ երկու բացակա ունենք, եւ երբ որ ես նայում էի այսպես ովքեն այդ բացականը, զարմանքով հայտնաբերեցի, որ չկան հենց այդ երկու երեխաները, եւ իմ հարցական հայացքին ուսուցիչը ասում է, ես տեղյակ չեմ։ Հետո ես իհարկե զանգահարեցի ծնողին եւ ծնողի պատասխանը ես չէի ուզում, որ իմ երեխան խանգարի մնացածին։ Այսինքն դառնում է, որ մենք աշխատում ենք բացատրել ոչ թե մենք ենք ներառում նրանց, այլ ծնողն է նաեւ խոչընդոտ հանդիսանում։ Այսինքն մենք բավականին մեծ աշխատանք ունենք նաեւ ընտանիքների հետ։ Շատ լավ, շնորհակալություն։ Եվ ևս մեկ անգամ դիմելով մեր հեռուստադիտողներին, հարգելի հեռուստադիտողներ, այս ծրագիրը եւ պետական, ինչու ոչ պետական բոլոր ծրագրերը իրականացվում են հենց ձեր երեխաներին ներառելու համար կրթության ոլորտում, այնպես որ եղեք ակտիվ, եթե ունեք հարցեր, ևս մեկ անգամ նշեմ, այստեղ այն մարդիկ են, ովքեր կարող են լիարժեք պատասխաններ հնչեցնել, 0322-466-06 հեռախոսահամարը գործում է ձեզ համար, խոսում ենք ներառական կրթության մասին, մենք ուղիղ եթերում ենք։ Եվ գալով արդեն Վանաձոր քաղաքի դպրոցին, պարոն Մարաբյան, հարց ուղղում եմ ձեզ, դուք ծրագրի մասին ենք խոսում եւ նաեւ քանի երեխա կա ձեր դպրոցում ներառական կրթություն ստացող, խնդիրները որոնք են, առաջնահերթությունները որոնք են։ Շնորհակալություն հրավերի համար։ Ուրեմն մեր դպրոցում ներառական կրթությունը մենք սկսել ենք դեռևս 2009 թվականից իրականացնել։ Սկզբնական շրջանում յուրաքանչյուր աշխատանք, երբ որ շփվում ես, չես կարող որոշել այդ ծրագրի դրական կողմերը կամ բացասական, բայց այսօր ես ինձ իրավունք եմ վերապահում ասելու, որ ներառական կրթություն ասվածը հենց իրենից ներկայացնում է ներառել բառը, ինչու հասարակության մեջ լինեն այնպիսի անձիկ երեխաներ, որոնք ֆիզիկապես արատ ունենալու պատճառով կամ ինչ-որ պատճառներով մեկուսացված լինեն հասարակությունից։ Բնականաբար հասարակությունը պատրաստ չէ սկզնական շրջանում ընդունելու այսպիսի երեխաներին հանրակրթական դպրոց։ Մենք բոլորս ծերված լինելով սովետական դպրոցի բարքերից, հասարակության անդամ լինելով, պատրաստ չէինք։ Եվ այն ժամանակներում մեկուսացված էին այդպիսի երեխաները, բայց մենք ռիսկի գնացինք եւ հենց առաջին ծիծեռնակներից մեկը հանդիպեցացանք եւ հիմքը դրեցինք, այսպես կարելի ասել, մեր քաղաքում ներառական կրթության, ուրեմն, հիմքը։ Հասարակությունը պատրաստ չէր դրան, աշակերտները պատրաստ չէին, մանկավարժական կոլեկտիվները պատրաստ չէին, ես ինքս պատրաստ չէի, որովհետև քրտնաջան աշխատանք էր պահանջում, յուրաքանչյուր ևս, ուրեմն, ֆիզիկապես արատ ունեցող կամ ասենք ինչ-որ կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող սովորողի հետ։ Բայց մենք համառորեն կազմակերպեցինք աշխատանքները եւ ստացվեց այնպես, որ չխոսող երեխա, հասարակության հետ գործ չունեցող երեխան ազատ դպրոցում ինքնադրսևորում էր իրեն, արդեն զգում էր լիարժեք այդ դասարանում իրեն։ Եվ այնպես էլ պետք է լինի, պետք չէ տարանջատել, կարծում եմ։ Այո։ Եվ արդյունքները մենք ստացել ենք, բայց ես միաժամանակ օգտվելով առիթից պետք է նշեմ, որ պարոն Սարգսյանը շատ ճիշտ նշեց, որ մեր քաղաքում շատ կան լոգոպեդների, մասնագետների, հատուկ մանկավարժների, սուրդո մանկավարժների կարիք։ Պաշտոնապես եթերից աշխատանքի հրավեր արեք։ Ես հրավիրում եմ, եւ ցանկացած դպրոց այսօր
որոնք որ այո, ամբողջ մարզը, ամբողջ մարզում ուրեմն դրա կարիքը կա։ Որովհետև առավել եւս լուծարվել են այսօր, վերակազմավորվել են ավելի ճիշտ հատուկ դպրոցները եւ այս երեխաներին ընդգրկել են դպրոցներ։ Բայց ցանկացած աշխատանք ունի իր բարդ կողմերը։ Բարդ, որ մեր շենքային պայմանները համապատասխան պայմաններ չունեն։ Խոսքը չի վերաբերում մեր դպրոցին Խավլիցի, մեր դպրոցը մենք վերակառուցել ենք։ Այո, ես ձեր դպրոցի օրինակն եմ։ Վերակառուցել ենք, մենք այսօր բոլոր մասնաշենքերում թեքահարթակներ ենք կառուցել, ամպագորգոր թող չթվա, նույնիսկ վերելակ ենք կառուցել տվել, որպեսզի մեր երեխաները սայլակով կամ հաշվանդամ ունեցող երեխաները կարողանան օգտվել ամբողջ դպրոցի մակերեսից եւ տարածքից, ինչպես նաեւ սանհանգույցներ առանձին զուգարաններ ենք կառուցել տվել նման երեխաների։ Ինչ միջոցներով դպրոցի պետական բյուջեի հոգացությամբ վերակառուցում ենք, որ լավ օրինակ եք փորձի փոխանակում իրականացնել մեր դպրոցը։ Մեր լոռու մարզպետի անմիջական ջանքերով, ազգային ժողովի պատգամավորի ջանքերով այդպես հասել ենք համատեղ աշխատանքով հասել ենք մեր նպատակին եւ շուտով շահագործման կանձնվի։ Կրթության մասին օրենքում գրված է, որ 80% ուսումնական պլանին պետք է մասնակից լինեն երեխաները։ Բայց ես ցավով պետք է նշեմ, որ ունենք մենք երեխաներ, որ ֆիզիկապես հնարավոր չէ, որ նա 80% ուսումնական պլանին մասնակցի դասընթացների։ Հասկանալի է, ֆիզիկապես երեխան չի կարող մասնակցել, չունի այդ հնարավորությունը։ Ինչ թվում է պետք է կետեր կամ որ պետք է վերանայվի։ Մենք որպես պիլոտային տարածաշրջան, լոռու մարզը համընդհանուր ներառական ծրագիր իրականացնող ուրեմն տարածաշրջան է, մենք պետք է վերանայենք։ Անցնող ուսումնական տարում կարծեմ հույսի կամուրջ ՀԿ-ն և կրթության գիտության նախարարությունը միասին ամբողջ մարզի ուսուցիչներին ներառական կրթության դասընթացներ կազմակերպեցին։ Ես ինքս մասնակցել եմ եւ վերապատրաստող եմ հանդիսանում։ Եվ այդ դասընթացները կազմակերպել ենք, հիմա առավել եւս այսօր մանկավարժական կոլեկտիվները պատրաստ են այդ աշխատանքները տանելու։ Բայց օգտվելով առիթից, պարոն Սարգսյանը, քանի որ մեզ հետ է, մեր աշխատակազմի ղեկավարը մարզպետարանի, ես պետք է խնդրեմ, որ առանձնացնեք գյուղական շրջաններում, հատկապես եւ քաղաքային շրջաններում այնպիսի երեխաների, որոնց ֆիզիկապես հնարավոր չէ դպրոցում պահել։ Կան այդպիսի երեխաներ, մենք ունենք այդպիսի շերտ երեխաների մեջ։ Շնորհակալություն ձեզ, ես ինչպես հասկացա, լավ զինված եք, մենք դեռ անպայման ձեզ հարցեր կուղղենք եւ Գաբրիելյան ծրագրի առաջամարտիկ, ես նախնական զրույցից հասկացա, որ դուք ոչ միայն փորձագետի աշխատանք եք իրականացնել, նաեւ համակարգում շատ մեծ նվիրյալ եք։ Ես ուզում եմ խոսենք խնդիրների մասին, ինչ խնդիրներ ենք ունեցել, ում հետ ենք ունեցել խնդիրներ, ինչն է խոչընդոտում ներառական կրթության առհասարակ լոռու մարզում։ Ցավով պետք է նշեմ, դեռևս բոլոր համայնքներում գրեթե հաշմանդամությունը դիտարկվում է որպես հիվանդություն։ Մենք այսօր խոսում ենք հաշմանդամություն ունեցողների սոցիալական ներառման մասին, կրթական ոլորտում ներառման մասին, սակայն դեռևս մնացել ենք սովետական ժամանակաշրջանում, երբ որ դիտարկվում էր որպես հիվանդություն։ Եվ ասեմ, որ այդ ամենը եւ երեխաների մոտ նկատվեց, եւ ուսուցիչների մոտ նկատվեց, եւ ծնողների։ Իհարկե բոլոր դպրոցներում ներառական կրթության վերաբերյալ ուսուցիչները անցել էին դասընթացներ, բայց բոլոր դպրոցներում չկարողացան սահմանել, թե ինչպես կարելի է աշխատել հաշմանդամություն ունեցող երեխաների հետ, ովքեր են այդ երեխաները, ինչ մոտեցումի ծրագրերի միջոցով, ինչ ծրագրերի միջոցով պետք է աշխատանք տարվի նրանց հետ։ Չկարողացան որևէ մեկը ճիշտ պատասխանեն այդ հարցերին։ Ցավով պետք է նշեմ,
Խնդիրները սկսած դրանից շատ-շատ էին համայնքներում, պարոն Սարգսյանը նշեց, որ մասնակետների խնդիր ունեինք, խնդիրներ կային մատչելիության հետ կապված։ Ես ուզում եմ բարձրաձայնել մի խնդիր, որը որ վերաբերվում է դպրոցների տնօրեններին։ Եթե դպրոցների տնօրենները իրենք ցանկություն չունեն, իրենք չեն ուզում դպրոցը դառնա ներառական, համընդհանուր ներառական մասին խոսելը ինձ թվում է մի քիչ, չգիտեմ, շուտ է։ Այսինքն կան այդպիսի տնօրեններ, ովքեր համարձակ… Իհարկե, օրինակ չեմ ուզում օրինակներով հենց մատնանշեմ, բայց կարող եմ ասել մի բան, որ դպրոցի տնօրենը, եթե ասում է, որ պետությանը ոչ պիտանի մարդու համար դպրոցին տալիս են տարեկան 500,000 դրամ գումար, իսկ մարդը, ով 35 տարի եւ ավել դպրոցի նվիրյալ է եղել եւ պետության համար ծառայել է, այդ մարդուն տարեկան ստաժի համար տալիս են 1000 դրամ, չեմ տվյալ տնորենը, հա, ոչ տեղին է համարում, եւ մեկ այլ դպրոցի տնորեն, որը որ դպրոցում կաբինետային է իրականացնում կրթությունը, ասում է, ինչի պետքա ես մեկ հաշմանդամություն ունեցողի համար փոխեմ իմ մոտեցումը եւ դասանային սարքեմ դպրոցը, այսպես, այսինքն կաբինետային յուրաքանչյուր առարկա ունի իր կաբինետը եւ տարբեր հարկերում է, իհարկե հաշմանդամություն ունեցող երեխան չի կարող բարձրանալ երկրորդ հարկ, այդպես մոտեցումները, եթե բարի կամքի դրսևորում լինի, եթե հասկանան դպրոցների տնօրենները եւ ընդառաջ գնան, իհարկե մենք այս խնդիրը կկարողանանք ոլորտի պատասխանատուների հետ միասին լուծել։ Իհարկե կարող ենք մասնագետներին վերապատրաստել, դասվարը ինքը չգիտի հաշմանդամություն ունեցողի հետ ինչպես պետք է վարվի, իհարկե մեր այդ վարվեցողություն եւ էթիկագրքույկը շատ բան կտա իրենց, բայց ես համոզված եմ, որ եթե մարդը ցանկություն չունի տվյալ աշակերտի վերցնի, աշակերտի հետ աշխատի, իհարկե այս գրքույկը կմնա իր սեղանին փակ։ Ես ներողություն եմ խնդրում ձեզ ընդհատելու համար, եւ փաստորեն երկու օրինակ դպրոցի տնօրենի բերեցինք, այլ դպրոցի տնօրենները չեմ կարծում, որ ինքնուրույն մարդիկ են եւ իրենք են որոշում ներկայացնում, թերևս լսենք պարոն Սարգսյանին։ Ներեցեք, հա, միջ պարոն Սարգսյանին լսել է, ասեմ, որ իհարկե ես ներողություն եմ խնդրում, հեռախոսազանգի պատասխանենք, հարգելի հեռուստադիտող, դուք եթերում եք, կարող եք ուղղել ձեր հարցը, որից հետո մենք կշարունակենք լսել ձեզ, ներողություն։ Հարգելի հեռուստադիտող, դուք եթերում եք։ Վանաձորի բնակիչ եմ, բնակվում եմ Հալաբյան 20 հարցեում, ինքս մանկավարժ եմ։ Լսում ենք ձեզ։ Եվ ձեզ ուզում եմ ուղղել այսպիսի հարց։ Հիմնականում ի՞նչ մասնագետներ են աշխատելու հաշմանդամություն ունեցող երեխաների հետ։ Եվ արդյոք այդ… Մենք ձեզ լսում ենք, կարող եք հանգիստ խոսել։ Մասնագետները պարտադիր միայն աշխատելու են հաշմանդամների հետ։ Ինչ մասնագետների մասին է աշխատում եւ հենց պատասխանատվություն ունեցողը։ Իդեպ դպրոցներում դեռևս պատկերացում չեն կազմում, ինչ է ուսուցչի օգնականը, ճիշտ ասած։ Ես շատ լավ ով կպատասխանեմ։ Բացի ենթատեքստը դա էր ոնց է, հիմա ուսուցչի օգնական։ Չէ, հատկապես բնակչին հետաքրքրում է, թե այդ ուսուցիչը միայն հաշմանդամություն ունեցող անձանց հետ պետք է… Ուսուցչի օգնականի հաստիկների արդեն մենք ունենք աշխատանքային նկարագիրը, բայց ես պետք է նշեմ, որ ինքը վերջնականապես դեռևս հաստատված չէ, գտնում է կառավարությունում։ Ուսուցչի օգնականը պետք է աշխատի ոչ միայն հաշմանդամություն ունեցող երեխաների հետ, այլ բոլոր աշակերտների հետ։ Ինքը ուղղակի հատուկ կարիքներով երեխաների բաղադրիչներից որոշ խնդիրներ է հոգալու։ Ուսուցչի օգնական կարող է աշխատել բարձրագույն մանկավարժական կրթություն ունեցող եւ նրանց հավասարեցված անձի կա այդպիսի բան օրենքում, եւ բնականաբար ուսուցչի օգնականի հաստիքը նորություն է, այնպես որ զարմանալի չի, որ դպրոցները անիջան դեռևս լավ չեն պատկերացնում, այդեպ իրոք ընդեղ խնդիր կա եւ դա համընդհանուր է։ Այդ առումով մենք չենք շտապում, ուղղակի օգտվելով առիթից ես ասեմ, որ Լոռու մարզում լինելու է մոտ 200 հաստիկ ուսուցչի օգնականի, մենք արդեն 50 աշխատակիցների
աշխատանքի ենք ընդունել դպրոցներում, մենք շտապողականություն չենք ցուցաբերելու, այդտեղ մենք ունենք նաև խնդիր դեռևս երեխաների կարիքները ֆունկցիոնալ առումով գնահատման հետ։ Այստեղ կան որոշ խնդիրներ, որոնք դեռևս իրենց լուսման փուլում են գտնվում, այսինքն այն դպրոցները, որոնք արդեն իսկ ունենան գնահատված երեխաներ, միանգամից ուսուցչի օգնականի հաստիկը հետը գնում է դպրոց։ Այստեղ մենք որևէ խնդիր չունենք, եւ բնականաբար ուսուցչի օգնականը, այո, ինչու՞ չէ, պետք է նաեւ տիրապետի որոշակի կանոնների, որտեղ ուսուցչի օգնականը աշխատելու է բոլոր տիպի երեխաների հետ, ովքեր կան դպրոցներում, ուսուցումից հետ մնացողներ, հատուկ կարիքներով երեխաներ, ինքը պետք է փորձի օգնի, հենց բառը ինքը հուշում է, կրթական process-ներում պետք է փորձի օգնել ուսուցչին, եւ ոչ միայն կրթական, այլ նաեւ սոցիալիզացիայի process-ում ինքը պետք է աշխատի նաեւ դպրոցի հոգեբանի, սոցիալական մանկավարժի, փոխտնօրենի, ուսումնադասիրակչական գծով, եթե կա, այսինքն իր ֆունկցիաները բավականին շատ են, իսկ որ դպրոցներում տեղյակ չեն, դա արդեն ընդամենը կապված է դրա հետ, այսինքն պետք է աշխատի ոչ միայն հաշմանդամություն ունեցող, այլ բոլոր երեխաների հետ։ Շատ լավ, եւ շարունակենք լսել ձեզ, խնդիրների մասին էինք խոսում։ Ինչ հարցին պատասխանեցինք ոնց որ։ Ահա, անպայման։ Մի կողմից ասում եմ, որ դեռևս համընդհանուր ներառական կրթության անձները շուտ էր, բայց միևնույն ժամանակ պարոն Սարգսյանի հետ հետազոտություն արեցինք տնային ուսուցում անցնող երեխաների շրջանում, որ տվյալ համայնքների հաշմանդամություն ունեցող երեխաներից շատերը տնային ուսուցում էին անցնում կամ Վանաձորի հատուկ դպրոց էին այցելում, պարզեցինք, որ տնային ուսուցումը իր արդյունքը չի տալիս։ Շատ հաճախ այնպիսի երեխաներ էին օգտվում տնային ուսուցումից, որոնք որ կարող էին իհարկե այցել համայնքի դպրոց գնալ, պարզապես ծնողը այստեղ ցանկություն չուների ժամանակը տրամադրեր կամ դպրոցը էլի պատրաստ չէր երեխային ընդուներ կամ դպրոցը մատչելի չէր, բայց կար նաև որ տվյալ երեխան հաշմանդամություն չուներ, պարզապես ոտքն էր կոտրվել եւ հենակներով էր քայլում, էլի տնային ուսուցում էր ստանում այդ երեխան։ Մի խոսքով այսքանը երևի դեռևս չենք ամփոփել այդ խնդիրները, մենք դեռ գործընթացի մեջ է եւ ընթացքում ենք, ծրագիրը դեռ շարունակվելու է եւս մեկ ամիս։ Վերջում մենք ունենք հաշմանդամություն ունեցողների մարզային ունեցողների խնդիրներով զբաղվող մարզային հանձնաժողով ունենք, որի նիստի ժամանակ մենք այս խնդիրները արդեն ամփոփ կներկայացնենք հանրությանը։ Շատ լավ, մենք այդ նիստերը պարտադիր լուսաբանում ենք եւ հետեւաբար մեր հեռուստադիտողին կներկայացնենք։ Հարգելի հեռուստադիտողներ, ես եւս մեկ անգամ հիշեցնում եմ, 0322 466 06 հեռախոսի համար գործում է ձեզ համար, մենք խոսում ենք ներառական կրթության մասին։ Եվ իհարկե ես չեմ մոռանում եւ երբեք չեմ մոռանա այն երկու տնօրենի օրինակը, որ բերեցիք։ Ես հավատում եմ վերել։ Շատ լավ, ես հավատում եմ, որ կանա ուսի այդ 10 համայնքներից ընտրել Լեռնապատի համայնքի դպրոցի տնօրենին, որովհետև պատրաստական էր եւ շատ ցավով էր խոսում երեխաների մասին, այն երեխաների, որոնք որ նրա գիտելիքների գնահատման կենտրոնով նրանք չէին, նրանց գիտելիքը չէր գնահատվե եւ փաստաթղթային առումով թերի էր, երեխաները չէին կարողանում այցելեին դպրոց, դրա մասին կխոսի։ Զգացի, որ ինքը շատ ջանացավ է եւ շատ է ցանկանում, որ այդ երեխաների տանից հանի եւ դպրոց բերի։ Եվ բոլորը պետք է այդպեսին լինեն, եւ այն տնօրենները, ովքեր հակառակը այսպես պատկերնեն եւ հիմա մեզ դիտում են, թող գոնե գիտակցեն, որ իրենք այդ աթոռին, այդ պաշտոնին ոչ մի կերպ արժանի չեն։ Եվ շարունակենք, ինչու կան այդպիսի տնօրեններ բացի։ Ուրեմն, երբ որ պարոն Մարաբյանը իր խոսքը սկսեց, ընդամենը ռոպեներ առաջ դուք հիշում եք, որ պարոն Մարաբյանը նշեց, որ ինքն էլ պատրաստ չէ դեռևս ներառական կրթության։ Գիտեք, առաջին հերթին պետք է հասարակությունը պատրաստնի, որովհետև տնօրենը ուսուցիչը հենց այդ հասարակության մի մասն են նրա։ Այսինքն, այստեղ ես համոզված եմ, որ այդ տնօրենին պահանջել չի եղել։ Գիտեք, երեխան էլ ունի իրավունքներ, ծնողն էլ ունի իրավունքներ, համայնքի ղեկավարն էլ ունի իրավունքներ, ի վերջո, երբ որ իրավունքը չես օգտագործում, ինչպես հայտնի խոսքն ասում, ուրեմն դա չունես։ Այսինքն ես չեմ պատկերացնում, որ ծնողը, ուսուցչական կոլեկտիվը, ինչպես պարոն Մարաբյանը նշեց, մենք ներառական համընդհանուր կրթության համար 3 տիպի դասընթացներ են անցել մեր դպրոցները։
դպրոցի տնօրեններ, որոնք դարձել են վերապատրաստողներ, որ իրենք էլ իրենց դպրոցներում։ Հիմա եթե ցավոք այդ վերապատրաստողն այդ վիճակում է, ես չեմ բացառում իհարկե դա, որտեղ ներառական կրթության այո, ես դեռևս ակունքներում եմ եղել եւ շատ շատերը, ես կարող եմ ավելի շատ ասել, որ հասարակության շերտերի մեջ իհարկե, որոնք չէին հավատում, որ Լոռու մարզը կանցնի համընդհանուր ներառական կրթության, ինչ վերաբերվում է տնային ուսուցումներին, ուղղակի ես առիթից օգտվելով ասեմ, բայց նաեւ նշեմ, որ համոզված եմ, որ այդ տնօրեններն ու այն մարդիկ, ովքեր որ չեն հավատում ներառական կրթությանը, տեսնելով կատարված աշխատանքը, իրենք բնականաբար կհավատան։ Ուղղակի դա կարող է այդ պահին այդ դպրոցում որևէ գործառույթ իրականացված չլինի ներառական կրթության առումով, եւ բնականաբար այդ թյուր կարծիք առաջանա, եւ այո, ինչու՞ չէ, նաեւ համամիտ եմ պարոն Մարաբյանի հետ, որ դեռևս սովետական միության ժամանական նստվածք կարող է լինել մարդկանց մեջ։ Շատ լավ, ես ներողություն եմ խնդրում հրախուսազանգի պատասխանին, հուշում եմ, որ երկար սպասեց մեր հեռուստադիտողը։ Հարգելի հեռուստադիտող, դուք եթերում եք, կարող եք ուղղել ձեր հարցը։ Հարգելի հեռուստադիտող, դուք եթերում եք, կարող եք ձեր հարցը ուղղել, բարև ձեզ։ Բարև ձեզ, մենք ձեզ լսում ենք։ Ողջունում եմ ձեզ եւ ձեր ծրագիրը, նաեւ ձեր հյուրերին։ Շնորհակալություն։ Իմ հարցը հետեւյալն է։ Ինչ եք կարծում, արդյոք ճիշտ չէ, որ հաշմանդամություն ունեցող երեխաները հաճախում էին հատուկ դպրոց, եւ որքանով է արդյունավետ լինելու համատեղ դասաprocessը։ Շատ լավ, շնորհակալություն, եւ կարծում եմ սա շատ կարեւոր հարց է եւ իսկապես պետք է անդրադառնալ, որտեղ այդ փոփոխությունը բոլորովին վերջերս է փաստորեն ընթացքի մեջ է որ տեղի ունենում, լսում եք ձեզ։ Հարցը շարունակեմ, պարոն Սարգսյանը կպատասխանի։ Ճիշտ ասած, դպրոցներում շատ մտավախություն կար, որ աուտիզմ ունեցող երեխաները, բարդ աուտիզմ ունեցող երեխաները կխանգարեն դասաprocess-ին եւ արդյունավետ չի լինի, ու հատկապես շատ լավ սովորող երեխաները հետ աչք գրանցեն, որովհետև ուսուցիչը չի կարողանա աշխատել համատեղ հաշմանդամություն ունեցողի եւ դասանի մյուս երեխաների։ Ինձ թվում է, հա, հատուկ դպրոցների մասով ես փորձեմ պատասխանել։ Ուրեմն, այո, մենք Լոռու մարզում ունեինք, ինչպես նշեցի, երկու հատուկ դպրոցներ, և փորձը ցույց տվեց, ուսումնասիրությունները ցույց տվեցին, այդ թվում մենք տնային այցելությունները անի հետ կատարել ենք 2015 թվականին, երբ որ ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի հետ մենք ուսումնասիրություններ էինք իրականացնում Լոռու մարզում պարտադիր ուսուցումից դուրս մնացած երեխաների մասով, երբ փորձը ցույց տվեց, որ հատուկ դպրոցները այսօր սոցիալական խնդիր են լուծում մեծ մասամբ, մանավանդ Սպիտակի հատուկ դպրոցը, եթե Վանաձորի հատուկ դպրոցում գոնե կային մոտ 15-16 երեխաներ, որոնք ունեին ծանր կարիքներ եւ իրոք նեղ մասնագիտական թիմային աշխատանք, ապա Սպիտակի հատուկ դպրոցում բոլոր երեխաները հիմնականում սոցիալական խնդիրներով էին հաճախում, այսինքն հատուկ դպրոցը որպես այդպիսին այլևս հասարակության մեջ չէր մատուցում անծառայությունը, որի համար ինքն ուներ առաքելություն։ Սա այս թող ինձ ների մեր հեռուստադիտողը, բայց սա հենց այն կարծրատիպային մոտեցումն է, որ պետք է առանց վնացված ներառել եւ ստեղծել հավասար հնարավորություններ, կարծում եմ պետք է դրան դնել։ Ինչը ստացվել էր մի վիճակ, որ մենք ինչպես 2007 թվականին գիշերօթիկ դպրոցները վերակազմակերպեցին խնամքի ցերեկային հաստատությունների եւ ելի շատ-շատերը չէին հավատում այս բարեփոխմանը, այս բարեփոխումը եւս ինքը առավել կարեւոր էր։ Եվ մեր հատուկ դպրոցներն էլ այսօր դարձել են հոգեբանամանկավարժական գնահատման տարածքային կենտրոններ, որոնք շարունակելու են իրենց մասնագիտական, այն մասնագիտական թիմը, որ կա դպրոցներում, շարունակելու են այդ աշխատանքը գնահատման փուլում։ Էնպես որ սա, ես նույնիսկ կասեի, մի փոքր ժամանակավոր է, մի փոքր ավելի շուտ պետք է գնայինք այս քայլին։ Հա, իդեպ այսօր մինչև մեր գալը մենք մի գյուղի մասին էինք խոսում, որտեղ երկու երեխակային հաշմանդամություն ունեցող, որոնք գնահատման կենտրոնով չէին անցել դեռևս, եւ այդ իսկ պատճառով այս պահին այդ երեխաները դեռ չեն սովորում դպրոցում։ Արդյոք հնարավոր չի, որ երեխան գնա դպրոց, մինչև այդ գնահատման ուրեմն մասնագետներ, եւ ընդհանրապես յուրաքանչյուր գնահատված երեխա ունենում է իր անհատական ուսումնական պլանը, ես սրա մասին էլ եմ ուզում խոսեմ, որ
պարոն Մարաբյանի հարցներ նաև անդրադառնամ այստեղ 80% ծրագրի մասով եւ տնային ուսուցումների։ Այո, ես պետք է նշեմ, որ կրթության եւ գիտության նախարարությունում արդեն վերանայվում են այդ երկու մասով ծրագրեր եւ այստեղ էլ պետք է հպարտությամբ նշեմ, որ այդ առաջարկները մեր գործընկերների հետ լոռու մարզից են արվել, որտեղ այո այսօր եւ տնային ուսուցումները եւ անհատական ուսումնական պլան, այ խոսքը դրա մասն է, յուրաքանչյուր երեխայի անհատական ուսումնական պլանի մեջ պետք է լինեն նեղ մասնագիտական գնահատումներ եւ ինքը մասնագետը պետք է առաջարկի, արդյոք այդ երեխան ի վիճակի է ենթադրենք մաթեմատիկա առարկայից յուրացնել այսքան մասը, բնագիտությունից այսքան մասը, արդյոք երեխան պարտադիր է ժամը 9-ին գնա դպրոց եւ 2-ին տուն գնա, որտեղ համաշխարհային փորձը ցույց է տալիս, որ անհատական ուսումնական պլանով, որը ես տեսել եմ եվրոպական 5 երկրներում, երեխան կարող է շաբաթը 1 օր գնալ դպրոց, 2 օր գնալ դպրոց, սորել այն ամենը, ինչը ինքը հասու է դրան։ Այսինքն ես պետք է նշեմ, որ այսօր այս խնդիրները վերանայվում են, ուղղակի գնահատման առումով, Մարիամ ջան, պետք է նաեւ ասեմ, որ հոգեբանամանկավարժական գնահատման կենտրոնների ձևավորման հետ կապված որոշակի խնդիրներ եղան, արդեն մեր մարզում սկսվել են գնահատումները, մենք ուղղակի խնդրել ենք կենտրոնի մասնագետներին, որ սկզբում այն երեխաները, որոնք եղել են գնահատված, անցնեն վերագնահատում, որովհետև այո, ես նաև նշեմ, որ այն գնահատումները, որոնք արում էին նախկինում, մեզ չէին բավարարում։ Մենք մասնագիտորեն նաև Անի հետ, երբ որ մենք փորձում էինք այդ երեխաների գնահատումները նայել, մենք տեսնում էինք, որ այնտեղ այո խնդիրներ կան։ Եվ սկզբում, երբ որ ինքը կոչվում է բժշկահոգեբանամանկավարժական կենտրոն եւ 2-3 ֆունկցիա այսպես իրար խառնելով կատարում էր, հիմա դա տարանջատվեց, այսինքն առողջապահական մասը առանձնացվեց, ֆունկցիոնալ մասը լրիվ առանձնացվեց եւ ունենք արդյունքում մանկավարժահոգեբանական գնահատման կենտրոններ, որոնք սկզբից կենտրոնացված էին Երևանում, հիմա Փարքասո մենք լոռու մարզում ունենք Ստեփանավանի, Սպիտակի եւ Վանաձորի Ալավերդու մասնաճյուղով գնահատման կենտրոնները, որոնք ամբողջ մարզում կարող են ճիշտ իրականացնել գնահատում։ Եվ ես համոզված եմ, որ միջև մեր պայմանավորվածությունը այդպես է կենտրոնի տնօրենի հետ, միջև դեկտեմբերի 10-ը մեր մարզում բոլոր երեխաների կարիքները պետք է գնահատվեն։ Ես չէ, կներեք, միջամտեմ ու հավելեմ ձեր հարցի պատասխանի վերաբերյալ։ Ուրեմն պարտադիր չէ, որ տարածքային կենտրոնը գնահատի երեխային։ Դրա մասին։ Յուրաքանչյուր դպրոց իրավունք է վերապահում կազմելու բազմաֆունկցիոնալ թիմ իր մանկավարժական կոլեկտիվից երեխայի առանձնահատկությունների եւ գիտելիքների գնահատման համար։ Իր հրամանով ստեղծում է այդ թիմը, սկզբնական գնահատումը կատարվում է դպրոցում։ Եվ սա բավարար հիմք է հանդիսանում, որ երեխան նորմալ հապետ պարտադիր պետք է հաճախի դպրոց եւ կազմեն անհատական ուսումնական պլաններ։ Թե չէ դա գործընթաց է, ամբողջ դեկտեմբերը մինչեւ մենք չպետք է սպասենք երեխան ու ծնողը, չպետք է սպասեն, թե դուք պլան երբ եք կազմելու, երբ եք գնահատելու, որ նրան այո ուսումնական գործընթաց կազմակերպի, դպրոցը իր անելիքը պարտավոր է անել։ Սիրելի Անիս հարցին էլ կներեք։ Ես կասկածում եմ, որ մեր քաղաքում կան դպրոցի տնօրեններ, որոնք կարող են կրթության մասին ընդունված օրենքը չկատարել։ Ես չեմ ճանաչում իմ գործընկերների մեջ այդպիսի անհոգի մարդու։ Եվ կներեք, այս բառից համար հաշմանդամություն ունեցող առավել եւս հաշմանդամություն ունեցող ուրեմն երեխային դպրոց չընդգրկելու իրավունք ունեցող տնօրեն։ Շատ լավ, ես այստեղ մի շատ կարևոր բանի մասին եմ ուզում մենք խոսենք։ Կլինեն բացառություններ, բայց ես չեմ հանդիպել, այո։ Շատ լավ։ Դա ամեն օրենքի չիմացող մարդիկ կարող են լինել։ Ես ուզում եմ պարոն Սարգսյանին տալ։ Ինձ շատ հետաքրքիր է անհատական ուսուցման պլանի վերաբերյալ դպրոցներում մանկավարժները անցել են համապատասխան դասընթաց, որովհետև շատ մանկավարժներ, իհարկե մեր համայնքները, որտեղ որ մենք այցելել ենք ծրագրի շրջանակներում, ազնվորեն ասել են, որ չեմ պատկերացնում ինչպես են մշակելու այդ ուսումնական պլանները։ Ջան, կարելի է ես լրացնեմ, ուրեմն նույն խնդիրը հիմա կա իմ դպրոցում, եւ
այնինչ դասընթացի սահմանում մենք անցել ենք, մենք դա գիտենք, բայց հիմա հատուկ դպրոցից երեխաներ ունենք, որոնք բժշկական եզրակացություն ունեն, 16-17 ուսումնական տարվա համար, այսինքն այս տարի դեռևս կարիքի գնահատում չի արվել, ու հիմա մենք անհատական ուսուցման պլանի ստանդարտ ձև ունենք, բայց մենք չենք կողմնորոշվում, այդ նեղ մասնագետը քանի դեռ չի որոշել ինչ է անհրաժեշտ այդ երեխան ճնաց, տեսականային փոփոխություն չկա, մենք իհարկե տեսնում ենք, բայց վերջին մեր հանդիպման ժամանակ ոչ որոշվեց, որ մենք պիտի առաջնորդվենք դեռևս հնով, չէ, հնով առաջնորդվենք, մինչև նոր գնահատումը կլինի, հրահանգ այդպես է։ Նոր գնահատումը, դուք հատուկ դպրոցից երեխան, որ եկել է ձեր մոտ, ինքը իր անհատական ուսումնական պլանը հետը պետք է բերի, որ պլանը չէ, անձնական գործնենք բեր, չէ, այդ երեխան հատուկում ունի անհատական, ինչ նշանակում խոստանալ, դա պետք է փոխանցվի անմիջապես այն դպրոց, որտեղ սովորում է երեխան, և բնականաբար անհատական ուսումնական պլանների մասով դասընթացների ժամանակ ասվել է, այս առումով ստեղծվել է 3 օղակ, ես նշեցի կենտրոնները, ուրեմն առաջին օղակը դա դպրոցն է, որը հայտնաբերում և սկզբական գնահատումի անում իր մասնագետներով պարոն Մարաբյանի նշած, երկրորդ օղակը տարածքային հոգեբանամանկավարժական գնահատման կենտրոնն է, և երրորդ օղակը արդեն հանրապետական հոգեբանամանկավարժական գնահատման կենտրոնն է։ Ես չեմ էլ ուզում ճիշտն ասած ասեմ, որ դասընթացներին մեր մանկավարժները կարող են 100%-ով պատրաստ լինել, տեսեք անջան, դուք շատ խիստ նեղ մասնագիտություն եք մոտենում և դա նորմալ է, բայց ամեն դեպքում ինքը գործընթաց է, որը պետք է փուլ առ փուլ ձեր օգնությամբ, մեր օգնությամբ, արդեն իսկ ներառական դպրոցների մասնագետների օգնությամբ այս խնդիրները կազմենք։ Անհատական ուսումնական պլանների այսօրվա ստանդարտ ձևը, ես շատ հանգիստ ասում եմ սա, դեռևս ինքը իր մեջ ներառված ունի ձևական բնույթ կրող բավականին մեծ հարցեր։ Եվ կարծում եմ ամենակարևորը սկսված է պրոցեսը, և պետք է շարունակենք։ Եվ մենք դա պետք է փոփոխենք, այնպես որ շատ լավ, և մենք հերթական հեռախոսազանգին ենք պատասխանում ձեր թույլտվությամբ, հարգելի հեռուստադիտող, դուք եթերում եք, կարող եք խոսել։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Արդյոք աուտիզմ ունեցող երեխան վտանգ չի ներկայացնում դասարանի համար։ Աուտիզմը տարբեր աստիճաններ ունի, աուտիզմ ունի տարբեր աստիճաններ, և հենց բժշկական գնահատման արդյունքում, երբ որ ձևավորվում է արդեն երեխայի էպիկրիզը, որում նշված է լինում արդեն աստիճանը, ես հենց այդ էի ասում, ըստ այդմ է արդեն յուրաքանչյուր երեխայի համար ձևավորվում անհատական ուսումնական պլաններ, և կա նաև այո աուտիզմի աստիճան, որ երեխան տնային ուսուցում է անցնում, այսինքն դա կախված է, թե ինչ աստիճանի է խնդիրը, այնպես որ ես չեմ կարծում մեր դպրոցներում կլինեն այս խնդրով այնպիսի երեխաներ, որոնք խնդիրներ կառաջացնեն։ Շատ լավ, ձեր թույլտվության փոքրիկ հիշեցում հեռուստադիտողներին, սովորենք միասին Փաստորեն Սահային ծրագիրն է, որն իրականացվում է Օրան բարեգործական հասարակական կազմակերպության կողմից ԱՄՆ դեսպանատան ֆինանսավորմամբ, նպատակն է խթանել դրական վերաբերմունք հաշմանդամություն ունեցող երեխաների և նրանց ընտանիքների նկատմամբ, շեշտադրելով երեխաների կրթության իրավունքը և կարևորելով ներառական կրթության գործընթացը։ Հենց այս ծրագրի մասին ենք խոսում, հարգելի հեռուստադիտողներ, ես հիշեցնեմ, որ առաջիկա 5 րոպեների ընթացքում կարող եք զանգ հարել 0322-466-06 հեռախոսահամարով, մենք ուղիղ եթերում ենք, եթե ունեք հարցեր, և հարգելիներս, արդեն եւս մեկ անգամ առադառնալով հենց բուն ծրագրին, շատ դժբախտություն է իհարկե մեծ, բայց կա այսպիսի մի վերաբերմունք հասարակության կողմից, եթե տարանջատում ենք հաշմանդամություն ունեցող և չունեցող մարդկանց, այսպես խղճահարություն և այլն և այլն, բայց հաշմանդամություն ունեցող մարդը խղճահարության կարիք չունի, բոլոր զարգացած երկրներում այդ մարդիկ ունեն իրենց իրավունքները, հավասար իրավունքները և գործելու հավասար պայմանները, և կարծես թե սովորենք միասին, հա, ծրագիրը անվանումն էլ հուշում է, որ հենց իրազեկման մակարդակն ենք ուզում բարձրացնել, ինչ կասենք այս մասին։ Իրազեկման մակարդակի վրա ենք հիմա ավելի աշխատում, որովհետև ինչքան հասկացանք այս ծրագիրը իրականացնելու ընթացքում, կար նաև մեկ այլ խնդիր, երբ ներառական կրթությունը ներառելը և ինտեգրելը երբեմն շփոթում էին, և արդյունքում տարբեր
նվիրակված մոտեցում էին ցույց տալիս հաշմանդամություն ունեցող մարդուն կամ երեխային, և արդյունքում բնականաբար տարբերակված մոտեցում առաջացնում էր հենց այն խնդիրը, որ ծնողը կարող էր կաշկանդվել, որ երեխան կարող էր կաշկանդվել, հենց սա է, որ մենք փորձում ենք հնարավորինս առավելագույնս իրազեկել և աշխատել բոլոր այդ շերտերի հետ, ծնող, ուսուցիչ, երեխա և հասարակության մյուս անդամներ։ Սա մի խնդիր է և սա մի ոլորտ է, որին պետք է քայլ առ քայլ և միասին գնանք և հասկանանք, թե որտեղից է գալիս ծնողի վախը, որտեղից է գալիս երեխայի փակ լինելը, որտեղից է գալիս ուսուցչի կամ տնօրենի վերաբերմունքը կամ վախը, որովհետև երբ նոր գործ ես գում և դու գործ ունես երեխայի հետ, հատկապես մի երեխայի, որը որ հատուկ կարիք ունի, ուրեմն գործը կրկնապատկվում է և ուշադրությունը և պատասխանատվությունը երբեմն սա էլ է, ասենք, վախ առաջացնում, դրա համար սա մի խնդիր է և սա մի մեծ գործընթաց է, որի մեջ ենք արդեն բոլորով և բոլորով միասին պետք է քայլ առ քայլ գնանք, դրա համար մենք ի սկզբանե կարևորում ենք իրազեկումը, շատ կարևոր է, որ բոլորը շատ լավ տեղեկացված լինեն, իրազեկված լինեն և մենք էլ հասկանանք, թե էլի ինչ կարիք կա, էլի ինչ խնդիրներ կան, հատկապես գյուղական համայնքներում, որ կարողանանք շարունակել մեր աշխատանքները։ Շատ լավ, և մի քանի կարևոր հիշեցում մեր հեռուստադիտողների համար, այն մարդկանց համար, որոնց երեխաները այսպես ասած ներառական կրթություն չեն ստանում կամ ինչ-որ, ինչպես դիմել, ում դիմել, որպեսզի ստանալ համապատասխան պատասխանը և երեխային արդեն այսպես ստանալ այդ դպրոցը։ Մենք ասեմ ձեզ, երեխաները բնականաբար կարող է, նախ նշեմ, որ կարիքների գնահատումը մեր մարզում և ընդհանրապես համընդհանուր ներառական կրթությունը չի վերաբերում խոսքը միայն դպրոցներին, խոսքը վերաբերում է նաև նուհերին, նախադպրոցական ուսումնական հաստատություններին, և մեր գնահատող թիմերը աշխատելու են նաև հենց մանկապարտեզներում, որտեղ երբ որ մենք այդ կապը կարողանում ենք ճիշտ տալ, անցումն էլ է սահուն լինում մանկապարտեզից դեպի դպրոց։ Բնականաբար սա իրավունք է և դա հստակ նշված է և երեխաների իրավունքների մասին ուրեմն օրենքում և կրթության և հանրակրթության մասին օրենքներում։ Բնականաբար ծնող առաջին հերթին դիմում է դպրոց, բայց կարող է դիմել նաև համայնք, համայնքում գործող խնամակալության ռեկավարության հանձնաժողովին կամ համայնքի ղեկավարին, որոնք երեխային արդեն օրենքով սահմանված կարգով ուղղորդում են գնահատման կամ չգիտեմ երեխային արդեն դպրոցին։ Դպրոցը ինքը հանդիսանալով ներառական կրթության առաջին օղակ, ինքը անմիջապես կազմակերպում է մյուս հարցերը։ Շատ լավ, եւ մենք վերջին հեռախոսազանգին պատասխանենք, հարգելի հեռուստադիտող, դուք եթերում եք, կարող եք ուղղել ձեր հարցը։ Բարև ձեզ, խնդրում եմ մի քիչ բարձր խոսել։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սիրով հետևում եմ ձեր հաղորդմանը և հարցս ուզում եմ ուղղել ձեր հյուրերին։ Լսում ենք։ Ինչու հատկապես այդ գյուղի համայնքներում իրականացրեցիք ծրագիրը։ Շատ լավ, շնորհակալություն հարգելի հեռուստադիտող հարցի համար, ինչու հատկապես գյուղական համայնքներում իրականացրեցիք ծրագիրը, կարծում եմ պատասխանը պարզ է, որովհետև հատկապես այնտեղ կա անելիք, բայց այնուամենայնիվ ուզում եմ նաև ձեզ լսել։ Չէ, ավելի ասնեմ, որ պարոն Սարգսյանը նշեց, որ մենք հետազոտություններ արեցինք տնային ուսուցում անցնող երեխաների շրջանում, և մենք ընտրեցինք հատկապես այդ գյուղերը, որտեղ որ տնային ուսուցում էր իրականացվում, և նաև հատուկ դպրոցներից այն երեխաները, որոնք որ այդ գյուղերից են, նաև այդ տվյալները օգտագործեցինք, այսինքն աննպատակ մենք չվերցրեցինք տվյալ գյուղը, մենք գիտեինք, որ այդ գյուղում կա տնային ուսուցում իրականացվում է տնային ուսուցում, և այդ գյուղից երեխա է գալիս հատուկ դպրոց։ Շատ լավ, և մենք էլի զանգեր ենք ստանում, հարգելի հեռուստադիտողներ, քանի որ մեզ հատկացված եթերաժամանակը ավարտվել է, այլևս զանգեր չենք ընդունում, բայց ես տեղեկացնեմ, որ վաղը ժամը 18-ին կրկին հանդիպելու ենք, հաշվի առնելով ծրագրի կարևորությունը, թեմայի վերաբերյալ խոսելու ենք, այնպես որ եթե ունեք հարցեր, կարող եք ուղղել վաղը, և կարծում նաև օրան հասարակական բարեգործական կազմակերպությունը բաց է այն մարդկանց առջև, ովքեր ունեն հարցեր, ովքեր ունեն աջակցության կարիք, խնդրում այդ տվյալները հրապարակենք, որպեսզի եթե կան հարցեր, 3w.ket.am.ch
Չէ, պարզապես Facebook-ի էջերում կարող են մեզ գտնել և հարցերը տալ մեզ, մենք վաղական դրադառնանք այդ բոլոր հարցերը։ Պատրաստական եք ամենակարևորը։ Այո, պատրաստական եք, և մեր հեռախոսահամարները իրենք ունեն օրենքը։ Շատ լավ։ Եվ շատ կարճ, սկսենք ձեզանից ամփոփիչ խոսք լսում ենք։ Թերևս ամփոփիչ խոսքը թողնենք վաղվան վաղվա եթերին և այսօրվա եթերի համար շնորհակալություն այն հարցերը, որոնք որ արձարծվեցին այսօր, այն հարցերը, որոնք խնդիրները, որոնք բարձացվեցին այսօր, դրանց պատասխանները սպառիչ տալու համար դեռևս պետք է նաև պատճառները և էլի խնդիրներ ուսումնասիրվեն։ Եվ կարծում եմ, որ էլի շատ խնդիրներ են բացահայտվել թե ծրագրի իրականացման շրջանակներում և թե ընդհանուր ներառական կրթության իրականացման այս քայլերի ընթացքում, այդ նույն բարեփոխումների ֆոնի վրա բավականին շատ հարցեր կան, որին կարծում եմ մենք վաղը կդրադառնանք անպայման։ Շատ լավ, ձեր ամփոփիչ խոսքը։ Երբ Վանաձորի 18 դպրոցում ներառական կրթությունը հիմք դրվեց, մեկ տարի անց ես մեր կազմակերպության, իհարկե ես այս պահին ներկայացնում եմ Օրան բարեգործական կազմակերպությունը, փորձագետեմ, սակայն ես Լուսաստխաշման դամնեի խնդիրներով զբաղվող կազմակերպության ներկայումս նախագահն եմ, այն ժամանակ նախագահ չէի։ Մեր շահառուների շրջանում մենք ուսումնասիրություններ արեցինք այն երեխաների, որոնք որ այցելել էին այդ դպրոց, ներառական կրթություններ իրականացվում։ Առաջին տարում ինչ պարզեցինք, այդ երեխաները հետ աճ էին գրանցել իրենց մոտ ուսման պրոցեսում, իրենց հետ մինչ այդ աշխատել էր հատուկ մանկավարժ, լոգոպեդ, ֆիզիոթերապևտ, բայց դպրոցում չէր իրականացվում այդ ամեն ինչը, բայց դրանից հետո հաջորդող տարիների ընթացքում ծնողներ այնքան լավ էին վերաբերվում, անգամ շատ ուրախ էին, շատ գոհ էին, որ այդ դպրոցում իրականացվում էր և երեխաները ինտեգրվել էին, ներառվել էին և չէին պատկերացնում իրենց օրը առանց դպրոցի։ Եվ ամառային արձակուրդների ընթացքում հաշվում էին այդ երեխաները օրերը, թե երբ պետք է դուրս գան տանից և գնան դպրոց։ Եվ գտնում են, որ այն համայնքներում, որտեղ որ մենք բացահայտեցինք խնդիրներ, այդ համայնքներում ևս տարիներ հետո արդյունքներ կգրանցենք, դրական արդյունքներ։ Շատ լավ, պարոն Սարգսյան։ Տարիներ հետո չէ, ավելի կարճ ժամանակում, ես համոզված ու վստահ եմ, ես ընդամենը իմ կոչը մեր հայրենակիցներին, մի թաքցրեք երեխաների խնդիրները, սա և կոչը և խնդրանք, որովհետև խնդիրները թաքցնելով մենք վնասում ենք երեխայի հետագա զարգացմանը։ Փառք Աստծո, այսօր Հայաստանի Հանրապետության կառավարությունը շատ թափանցիկ է այս առումով, մենք մեր միջազգային գործընկերների հետ, այո, ինչպես այս ծրագիրը, նաև այլ ծրագրեր ենք անելու, ուղղակի իմ կոչն է ծնողներին, որպեսզի ճիշտ համագործակցեն դպրոցների հետ, պատկան մարմինների հետ, Վանաձորում մեր հասարակական կազմակերպությունների հետ, որպեսզի պետական քաղաքականության այդ խնդիրները վերհանելով գնա ավելի ճիշտ ուղղությամբ։ Շատ լավ, շնորհակալություն Տիկին Կատրին։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնեմ Օրան կազմակերպությանը։ Դուք իսկապես այս գործընթացին երևում է, որ ճանասիրաբար եք մասնակցում, ոչ թե ամերիկյան դրամաշնորների, չգիտեմ ինչերի համար, այլ դուք անձամբ ոգևորված եք։ Ես չեմ մոռանում ապրան ձեր ներկայացումը և ինքը շատ ուզվեցի և հավատացեք այդ ներկայացումը անգամ է տպավորվել աշակերտերի մեջ, որ մինչ օրս նրանք օրինակ են բերում։ Եվ ասեմ, որ երբ որ ներառական ճամբ էինք ուզում արդեն զբաղվեինք, առաջին ռիսկի մեջ հենց երեխաների շփումն էր այդ նոր աշակերտի հետ, ինչպես նա կընդունվի աշակերտների կողմից, և ի ուրախություն մեզ երեխաները առաջին գրկաբաց ընդունողն էին, այսինքն մենք մեր ծրագրերով, աուպներով, չգիտեմ ինչով չկարողացանք գուցե այն ջերմությունը տալ, ինչ որ տվեց առաջին դասանի աշակերտը, և որ ծնողը հուզվում է, արտասվում է դասանում, որ ես կոնդ ընդունեցին իմ երեխային։ Ես ուրախ եմ, որ այդ ընդունելությունը եղավ և վստահ եմ, որ այս ծրագիրը անպայման կստացվի։ Մի քիչ մեր թերություններին խիստ մի վերաբերվեք, որովհետև ամեն ինչ նոր է։ Ուրեմն, օգտվելով առիթից, ես պետք է ասեմ, որ այս գործընթացի, ուրեմն, առավելագույն արդյունքները ձեռք բերելու համար պետք է ուսուցման գործընթացի մասնակիցների շահագրգռվածությունը կարևորել. Պետություն, հա, սովորող, դպրոց, հա, ուսուցիչներ, այսինքն մանկավարժներ լավ,
Ուրեմն եւ հասարակական կազմակերպություններ։ Տվյալ դեպքում ես համագործակցել եմ Առավոտ ՀԿ-ի հետ, Օրրանի հետ, ինչպես նաեւ Հուսի կամուրջի հետ, որոնք օժանդակել են սկզբնական փուլում մեր դպրոցին եւ մեր աշակերտներին։ Համընդհանուր մոտեցում է անհրաժեշտ։ Նմանատիպ երեխաները շրջօրյա խնամքի կարիք ունեն եւ հոգացության։ Շատ լավ, շնորհակալություն ձեզ։ Եվ շնորհակալություն Օրան բարեգործական հասարակական կազմակերպության ծրագրի համար, շնորհակալություն մեր Լոռու մարզպետարանին, որի հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող մարզային հանձնաժողովը բավականին լուրջ աշխատանք է կատարում եւ կարծում եմ կգիսեք իմ կարծիքը։ Շնորհակալություն դպրոցներին, ովքեր լավ օրինակ են փաստորեն, այն հատկապես այն դպրոցների համար, ովքեր վատ օրինակ են։ Հարգելի ուսուցիչներ, ես հիշեցնեմ զրուցում մենք սովորենք միասին ծրագրի մասին, որը իրականացրել է եւ իրականացնում է Օրան բարեգործական հասարակական կազմակերպությունը Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատան աջակցությամբ։ Ես եւս մեկ անգամ հիշեցնեմ, իմ հյուրերն էին Մարիամ Մանուչարյան, Օրան բարեգործական հասարակական կազմակերպության Վանաձորի մասնաճյուղի տնօրեն, Նարեկ Սարգսյան, Լոռու մարզպետարանի աշխատակազմի ղեկավար, Աննա Աբազյան, Լեռնապատ համայնքի դպրոցի տնօրեն, Արմեն Մարաբյան, Վանաձորի 18 միջնակարգ դպրոցի տնօրեն, Աննի Գաբրիելյան, այս ծրագրի փորձագետ։ Շնորհակալություն ուշադրության համար։ Ես հիշեցնեմ, որ վաղը ժամը 18-ին կրկին թեմայի վերաբերյալ հանդիպելու ենք եւ կրկին լինելու ենք ուղիղ եթերում 466-06 հեռախոս համարով, կարող եք զանգահարել եւ ուղղել ձեր հարցերը։ Մոդերատորի հատվականի գլխավոր թողարկումը ուղիղ ժամը 21-ին է, իսկ ֆորտունա լոռու մարզային հեռուստաընկերության ծրագիրը շարունակում է մնալ հետաքրքիր, այնպես որ հետեւեք մեզ։ Շնորհակալություն ուշադրության համար։